Ի տարբերություն մյուս օրերի, այսօր բոլոր տեսախցիկներն ուղված են իրեն, Ցվետանա Պասկալևային։ Նա գործընկերներին պատմում է այն դժվարությունների մասին, որոնք լրագրողները հաղթահարում էին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ։ Բուլղար լրագրողուհին դժվարանում է հուզմունքը զսպել, երբ հիշում է, որ չկարողացավ գնալ անգամ հորթաղմանը, և անձնական ողբերգությունը թողած մասնակից դարձավ այլ ազգի ողբերգությանը։ Ես կարծում եմ, որ այդ ժամանակ հայրս պարտանում էր ինձանով նա իր խորհուրդներով ինձ հետ է ամբողջ կյանքի ընթացքում։ Հենց հայրն էլ խորհուրդ էր տալիս Ցվետանային լինել անկեղծ, հետևողական և չլքել այն մարդկանց, ովքեր իր կարիքն ունեն։ 1991-ի մայիսին նա կիսատ թողեց ասպիրանտուրան, վերցրեց ուսապարկը, տեսախցիկն ու եկավ Արցախ։ Ցվետանան այն եզակիներից էր, ով նկարահանեց հայաթափ արված Գետաշենը, որ փացած երեխաներին ու նրանց կյանքի պատմություն է։ Այս և բազմաթիվ այլ կադրեր հետո դարձան ռեպորտաժներ։ Այսօր էլ արդեն Ղարաբաղի վերքերը խորագրով ֆիլմաշար։ Խոստովանում է, թե ֆիլմերի հերոսն ինքը չէ, բայց սա նաև իր կյանքի պատմությունն է։ Չէի կարծում, որ ուժերս կհերիքեն նրանց հետ վերապրել այդ մեծ ողբերգությունը, տեսնել նրանց արցունքները, վերքերը։ Ամեն անգամ, երբ զգում էի, որ ուժերս սպառվում են, նայում էի այն երեխաներին, որ կորցնում էին իրենց հայրերին, քույրերին, եղբայրներին, և ինքս ինձ ասում, որ եթե նրանք դիմանում են, ես էլ պետք է մնամ և շարունակեմ պայքարել։ Լինի դա Շուշին, լինի դա Քելբաջարը, լինի դա Ֆիզուլին, լինի դա Աղդամը, նա միշտ եղել է մեզ հետ։ Զորի Բալայանը Ցվետանայի կնքահայրն է, հենց Լեռնային Ղարաբաղում Գանձասարում Պասկալևան ստացավ քրիստոնեական, հետո նաև ռազմական մկրտություն։ Լեգենդար կոմանդոսը Արկադի Դերթադևոսյանը կատակով նշում է, որ լրագրողների հետ իրենք ընկերություն չէին անում, քանի որ նրանք ռազմիդաշտում հաճախ խանգարում էին, բայց այսօր շատ արժեքավոր են նրանց կատարած նկարահանումները։ Ցվետանան ընդեղ իրար հետ ծանոթ ենք, բանեն, բայց ես իրան շատ քիչ էի թողում, որ մեզի նկարեր, հա։ Ինքը նկարում էր գյուղացու, նկարում էր զինվորների, նկարում էր ամեն ինչ, որ ինչ հետո այս սրվա մեր հարուստյունը, հիմի պետք է փոխանցը մեր ջալիճանը իմ կարծիքով։ Ֆիլմի շնորհանդեսին ներկա էր նաև նախագահ Սերժ Սարգսյանը, և հայանպաստ գործունեության համար լրագրողուն հայտնեց իր շնորհակալությունը։ Հանրապետության նախագահն առաջինն էր, ով նվեր ստացավ ֆիլմերի տեսաերիզը։ Ցվետանա, շնորհակալ եմ, և վստահ եմ, որ այսուհետևս շարունակելու ես լինել այդ պայքարի ամենաակտիվ մասնակիցներից մեկը, որովհետև բոլորս պիտի կարողանանք պայքարել և աշխարհին համոզել Ղարաբաղցիների պայքարի ճշմարտացիությունը, սա շատ կարևոր հանգամանք է, և այսօր կարծում եմ մեր ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Ֆիլմերը թարգմանվել են 6 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն, անգլերեն, բուլղարերեն, ֆրանսերեն և իսպաներեն։ Դրանք իրենց տեղը կգտնեն աշխարհի հայտնի գրադարաններում։ Ցվետանա Պասկալևան անձամբ է պատրաստվում շրջել աշխարհով մեկ և ցույց տալ այն ճշմարտությունը, որը ֆիքսել է իր տեսախցիկը։ Ռուզայն Գիշյան, Ավետիստավյան, Երկիրն այսօր։